Երևան քաղաքում գազ էլ չկա։ Երևան քաղաքում կան բարձրակարգ ավտոբուսներ, որոնք որ երթևեկում են ամբողջ քաղաքով եւ էականորեն ցանցը ընդլայնվել է, եւ Երևան քաղաքում համապատասխան սպասարկման համար կա համապատասխան վճար։ Մի վճար, հարգելի գործընկերներ, որը մոտավորապես հələ 10-11 տարի առաջ Երևանի քաղաքապետարանը ուզում էր ներդներ նախկին գազելների համար։ Եվ եթե որևէ մեկը կարծում է, որ դա նույնպես շատ է, էй, Ժորժ ջան, ենթադրում եմ, տենց այդ ենթադրություններով կարելի է վերադառնալ, կարող ենք վերադառնալ նախկին գազելների համակարգին։ Որովհետև եթե մենք չենք ուզում, որ տրանսպորտի որակը փոխվի, հա, տենց կարանք մաշացնենք մինչև վերջ, որևէ բան չվերանայենք ու այո, կունենանք այն ինչ որ ունեցել ենք մոտ 30 տարի։ Եթե ուզում ենք մեր կյանքում որևէ բան փոխվի, այդ փոխվելու համար նաև համապատասխան միջոցներ են պետք։